Բոլոր լավ բաները սկսվում են առավոտյան, ասում է ամենառավոտ գրքի հեղինակը։ Բանաստեղծությունների ժողովածուի շնորհանդես այսօր Ավետիք Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանում էր։ Սա առավոտը պինդ գրկած ժողովածուի շարունակությունն է։ Հեղինակը ռոմանտիկ գրականությունից դուրս է ստեղծագործում։ Միջև այս գիրքը ունեմ քաղաքական թեմաներով գրված բանաստեղծություններ, որոնք արտացոլում են տվյալ ժամանակաշրջանը, տվյալ իրավիճակը։ Ամենառավոտում նորայրը գրել է այն, ինչ զգացել է։ Գրքում սերբառը քիչ է, փոխարենը բանաստեղծությունների թեման հիմնականում այդ զգացմունքի մասին է։ Բառը տարածվի, արձագանքը գա ջրերի միջով, ուր է շտապում, սերը եկել է ու հանգրվանն էլ բաց պատուհանին, քայլիր, զարդարիր ճանապարհները։ Հաջորդ հանդիպմանը բանաստեղծություններ կլսեն քաղաքական թեմայով, նորայրը նոր գիրք է գրում։